Արայտներ փոփոխության համար կազմակերպությունը հիմնադրվել է 2017 թվականին Տրանսկովկասյան արայտ նախագծի առաջին ամառային ճամբարից անմիջապես հետո։ Հիմնադիրը Հանս Քեյֆերն է, ամերիկահայ գործարար։ Կազմակերպության հիմնադրման օրվանից նպատակ է դրվել Հայաստանում խթանել քայլարշավային տուրիզմը, ինչպես նաև առողջ ապրելակերպը։ Ծրագրի արդյունքներն արդեն շոշափելի են եւ նպատակ է դրված մարզային երիտասարդությանը զինել գիտելիքներով։ Երիտասարդների հանրափոփոխության ծրագրին վերջին տարիների մեծ աջակցություն է ցուցաբերում ԱՄՆ անտառային ծառայությունը եւ Տրանսկովկասյան արայտներ ասոցիացիան, իսկ ծրագրի տարբեր փուլերում ունենում ենք տարբեր համագործակցություններ ազգային պարկերի, պահպանվող այլ տարածքների եւ համայնքների հետ։ Մեր ծրագրերի շրջանակներում վերապատրաստում անցած տեխնիկական անձնակազմը իրականացնում է նաև արայտների սպասարկման եւ նոր արայտների կառուցման ծրագրեր, որը շատ կարեւոր է յուրաքանչյուր տարի արայտների անվտանգությունը եւ անցանելիությունը ապահովելու համար։ Այն մասնակիցները, ովքեր հետագայում ցանկություն են հայտնում շարունակել ոլորտում իրենց գործունեությունը, որոշակի փուլերով վերապատրաստում անցնելուց հետո հնարավորություն են ստանում մասնակցել մեր մյուս նախագծերին արդեն որպես վարձատրվող աշխատողներ։ Տուրիզմի ներհոսքով մենք ունեցանք 3 հյուրատների կառուցում, արդեն իսկ համայնքային զարգացման մեկ ուղղվածությունը եւ մեկ վրանատեղիի կառուցում, որտեղ տուրիստները գալով հանգստանում են, սնվում են, օգտվում են գյուղական մթերքից եւ շարունակում են իրենց ճանապարհը։ Ողջույն, ես Նարինեն եմ, Սյունիքի մարզի Մեղրի քաղաքից։ Երկար ժամանակ զբաղվել եմ արշավներով, տուրիզմով, լեռնագնացությամբ։ Ծրագրի կարևոր առավելություններից է նաև այն, որ հնարավորություն է ընձեռում երիտասարդներին բացահայտելու իրենց առաջնորդի հմտությունները, որը կարող են երիտասարդներն օգտագործել իրենց համայնքում, իշահ իրենց համայնքին։ Բարև ձեզ, ես Նորայրն եմ Մկրտչյան, Մեղրի համայնքից, Մեղրի քաղաքից։ Արահետում լանչեր անում ենք, լանչից հետո արդեն շարժվում ենք դեպի քեմփ։ Քեմփում արդեն սկսում ենք դասընթացները։ Հիմնական շեշտադրումը անում ենք բնապահպանական ոլորտին առնչվող դասընթացներին։ Ամեն հաջորդ ծրագրին մեզ դիմում են առավել մեծ թվով երիտասարդներ, ինչը խոսում է ծրագրի հաջողված լինելու մասին եւ դա տալիս է մեզ ոգեշնչում, որպեսզի մենք մեծացնենք ծրագրի մասշտաբները։ YFC ծրագրով մենք իրականացնում ենք առաջի բուժօգնության դասընթացներ, հակահրդեհային միջոցառումները բնության մեջ, ինչպես նաեւ ճամբարում եւ արայտաշինությունը արայտի վրա հանձնակազմի հետ։ Ես Անուշն եմ։ 2021 թվականին որպես կամավոր մասնակցել եմ Youth for Change-ի ծրագրին։ YFC ծրագիրը շատ մեծ ազդեցություն ունի մեր երիտասարդների վրա, թե տուրիզմի ոլորտում, թե բնապահպանության ոլորտում։ Այստեղ են բոլոր այն մասնակիցները, ովքեր որ սիրում են բնությունը, ովքեր որ հետաքրքրված են տուրիզմով եւ փորձում են զարգացնել նաեւ իրենց մարզերը։ Երեկոն անցկացնում ենք խարույկի շուրջ, այսպես սկսում ենք հետաքրքիր պատմություններ պատմել, երգել, բարել, նաեւ մեր ազգային երգնուպարն ենք շատ մեծ կարեւորություն տալիս եւ այստեղ նաեւ ազգային երգ չի մնում։